Parec CSCT Աշոտ բլոկը եւ ես ուսում եմ այսօր խոսալ հայտնության մասին։ Ես գիտեմ, որ արդեն որոշակի կարգով ես արդեն ճանաչված եմ այն կարգի, որ անգամ Ամերիկա հայությունները ինձ ճանաչում, ոնց ասած դարել եմ հանրահայտ TikToker ես ու աստղ։ Բայց ես ձեզ ուզում եմ պատմեմ այն 20 տարվա և 7 ամսվա մասին, որի մասին դուք չեք իմացել։ Այն վաղ մինչև 2000 թվականներից մինչև 2021 թվականը ես որ հայտնի չէի, աշխատում էի, արել եմ բազմաթիվ գործեր, մեղմ ասած ամենածարահեղ գործերներ եմ արել, բանվորություն, ամեն ինչ, ինչը որ պատահերա, ես արել եմ, փող եմ աշխատել, բայց միշտ այն մտքով եմ աշխատել, ես միշտ փոքր տարիքից ասում էի, որ ես պիտի դանամ հայտնի դեմք, անգամ-անգամ դպրոցական տարիներից սկսած ինձ բոլոր դասատուները, ուսուցիչները հավցնում էին, ասում էին Աշոտ, դու որ մեծանաս, ինչ ես դանալու, ես ասում էի, որ ես պիտի դանամ հայտնի մարդ։ Հիանք ճիշտ է, ծիծաղում էին իմ ասացի վրա, բայց նաև հավատում էին, քանի որ ես ունեի տրատաղանդը։ Հետո դպրոց ավարտելուց հետո նույն պատմությունը սկսվավ ուսումնարանում։ Ուսումնարանումներ էին ինձի հավցնում, ասում էին, դե բա Աշոտ, դու որ մեծանաս, ինչ ես դանալու, ասում էի, հայտնի մարդ, որ սաղ աշխարհին ինձ ճանաչի։ Բնականաբար էի ծիծաղում էին ու էի հավատում։ Ուսումնարանից հետո ես հասկացա, որ մենակ ասելը շատ քիչ է, նաև ես պիտի գործեմ, և ես մամային խնդրեցի, աղաջեցի, որպեսի ընդունվեմ թատերական խմբակ։ Դա իմ կյանքի առաջին թատերական խմբակն էր 2016-ից մինչև 2020 թիվը։ Ընդամենը 4 տարվա մեջ ես սովորեցի այնպիսի դերասանական վարպետություն, որ այդ վարպետության շնոքով է, որ ես այսօր երևի դարել եմ սենց հայտնի մարդ, համաշխարհային դեմք։ Բայց ես ձեզ մի բան ասեմ, որ ես էլի եմ սովորում թատերական խմբակում ու կարող է և թատրոններում է խաղամ։ Այսիկա սովորել է դեպի թատերական աշխարհի, ես չեմ դադարացրել, ահա, ու այդքան բան։ Ես անգամ իմ մտքով չեր անցնում, որ ընդամենը 2021 թվականի օգոստոսի 2-ին ես կանեի մի վիդեո, որը կդանար համաշխարհային վիդեո մարդկային պատմության մեջ։ Այդ վիդեոն այնքան սիրվեց մարդկանց կոմից, որ անգամ 2021 թվականը օգոստոսի 2-ից սկսած մինչև դեկտեմբերի 31-ը համարվեց բումբեստյան ժամանակներ, քանի որ բոլոր մարդիկ գնում էին բումբեստ, խմում էին և իմ նման բոցեր էին անում։ Ճիշտ է, մի քիչ ծիծաղալու այմ ասացները, բայց ամեն դեպքում դա այդպես էր։ Երբ ես ուզում եմ Աստծուց շնորհակալություն հայտնել, որ նա ինձ տվեց երկրորդ կյանք, քանի որ իմ համար ճանաչված դանարը դա ուղղակի ճանաչում չէ, դա իմ երկրորդ կյանքն է, ոնց որ իմ երկրորդ ծնունդն է։ Բայց եթե ուզում եք անկեղծորեն իմանաք, ես իրականում լրիվ ուրիշ նպատակով էի ուզում դանայի հայտնի մարդ։ Ես ուզում էի դանայի հայտնի մարդ, որպեսի գտնեի իմ երկրորդ կեսին և ամուսնանայի հետը, և դուք գիտեք, որ ես դրա համար արել եմ բազմաթիվ փորձություններ, Արեքոին եմ սիրել, Բերային եմ սիրել, Չարին եմ սիրել, Քիմին եմ սիրել, Արիանա Գրանդեին եմ սիրել, Սելենա Գոմեսին եմ սիրել, Դալիթային եմ սիրել, մի խոսքով
բազմաթիվ աղջիկների եմ ես իրեմ։ Բայց ես վերջապես գտա այն մեկին, որի համար աժի պայքար էր, հա, մորացա նաև երկու մարենաներին, անցնենք առաջ։ Երբ ես նաև գտա մի աղջկա, որի համար աժեր պայքար էր, և այդ աղջկա անունն է Մագա Հարությունյան։ Դուք բոլորդ քչից շատից ճանաչել եք Մագա Հարությունյանին որպես դերասանուհի, որպես լավ մարդ, իսկ հիմա ծանոթացեք Մագա Հարությունյանին իմ սրտի տիրուհու հետ։ Անգամ եղավ այնպիսի, որ իմ ու Մագայի առաջին հանդիպման ժամանակ մենք իր հետ ահագին զրուցեր ենք, ինքը ինձ ճանաչում էր, բախտս բերեց այդ առումով, ես էլ կմտածեի, թե նա ինձ չէր ճանաչում, բայց ոչ, փաստորեն պազվում է, որ Մագան ինձ ճանաչում է, հու ասեմ ավելին, նա իմ երկպագուհին է, ես մանթո մնացի այդ ամեն ինչը լսելուց հետո։ Մեր առաջին հանդիպումը եղել է փետրվարի մեջ, ինքը լայվ էր անում, ես մտա, բա ինքը սկսեց իմ հետ խոսար, ասեց բախի ես ինձ սիրում, ինչի համար, ես ասացի, որտեվ իմ դուրը շատ ես եկե, ինքը ասեց օքեյ, ամեն ինչ օքեյ է, կարաս դու ինձ սիրես, բայց մի պայմանով, որ աղջիկների հետ էչ է շփվելու, ես ասացի օքեյ Մագա ջան։ Հետո եղավ այնպիսի մի դեպք, որը ես կյանքում չեմ մոռանա, և նորից դա մտնում էր փետրվար ամսվա մեջ, դա այն դեպքն էր, երբ որ ես չգիտեի, որ Գևորգը Մագայի քերին է, ասեմ ձեզ, որ ես Գևորգի հետ լավ մոտիկ եմ, հա, ինքինձ ճանաչում է, ինքն էր այն ֆան էլի, հա։ Եվ ես զարմաց ասեցի, ոնց, պաստորեն դուք Մագայի քերին եք, ասեց հա։ Գևորգը ապրում է Ֆրանսիայում իր կնոջ ու երեխաների հետ, և նա ինձ ասեց, եթե ձեր հարաբերությունները լավանա, ես մատանին կտամ, դու կդնես մատին, ասեցի օքեյ։ Բայց հետո Մագայի նկարահանումների պատճառով գրեթե 3 ամիս Մագային ես մոռացել եմ, բայց նենց էլ որերի սիրում էի նրան, հա։ Հետո հենց նկարահանումները վերջացավ, ես նորից սկսեցի Մագային սիրել, քանի որ այդ 3 ամսվա մեջ նա արդեն ինքը նկարահանվում էր ֆիլմում, և դրա համար ինձ համար ժամանակ չկար, իսկ հիմա նրա մոտ ժամանակը այնքան շատ է, որ ես կարամ նույնիսկ հետը մի երկու բառ ավել զրուցեր։ Ինչ ասեմ, կյանքիս գլխավոր նպատակին հասա, դարձա հայտնի, այն էլ համաշխարհային հայտնի, 20 տարի և 7 ամսվա երազանքից հետո, արդեն 10 ամիս և 28 օր ես արդեն հայտնի եմ, իսկ այն ամենագլխավոր նպատակից դեռևս չեմ հասել, իսկ դա ո՞ն է, իհարկե սերը, Մագայի հետ ստացած սերը։ Հույսով եմ այդպիսի ձգումով ոնց դարձա հայտնի, այդպես էլ կհասնեմ Մագային։ Ես ձեզ շատ եմ սիրում, շնորհակալություն, որ հետևում եք իմ YouTube-յան ալիքին, բաժարթագրվեք իմ այս YouTube-յան ալիքին, ճիշտ է, ես երկրորդ YouTube-յան ալիքեր ունեմ, բայց այդ ալիքին խնդրում եմ չբաժանորդագրվեր, քանի որ ես այդ ալիքում ոչ մի բան չեմ քծելու, հիմնական իմ ալիքը սա է, բաժանորդագրվեք այս ալիքին,
որպեսի արիքը զարգանա եւ առաջ գնա։ Ցանկությունը ձերն է։ Կարող եք բաժանորդագրվեք, կարող եք չբաժանորդագրվեք, բայց եթե չեք բաժանորդագրվելու, գոնե տարածեք ձեր ընկերների մեջ, թող նրանք էլ նայեն եւ մի գուցե նրանք հենց բաժանորդագրվեն իմ էջին։ Շնորհակալություն, ձեզ հետ է Աշոտ բլոգը։ Bye bye. Սրտիկներ։